Ելյուս մերը ժող ճան, ոսոր մենք խաղալու ենք Minecraft, գնացինք։ Այսօր մենք սարկելու ենք մի հատ ահավոր թունտուն, մի հատ ստոպտամ հետո էլ կգամ։ Ժողը որ ճան, ու եմ նսենց, դա կանի որ գիշերա, կանենք մի փոքր։ Կարանք տանդաղել անենք։ Պալյուսները ժող ճան։ Էլի պալյուս, քանի որ գիջերը անցավ, երկու, իրեք, չորս, հինգ, վեց, յոթ, ստեղծ էլ իրեք հատ, երկու, իրեք, ու այլի կգամ, ուվ, սյո, այմ նմի, այս քանի ավարտել ենք, կանցանք առաջ, գնացինք։ Ես հաշվում ենք 1, 2, 3, 4, ստեղ բլոկ ենք դնում, ու ասենց, բայց մի հատ գնեմ, այն կրեպեր են սպանեմ կամ, սյո սպանեցի անցանք առաջ, ուրեմն այս Minecraft-ը ոնց հասկացա շատ եք սիրում, սենց, դե հիմա սենց, մի լոպես տոպտամ հետո էլ կգամ։ Վսյո ժողովոր ճան, ու եմ են հազկացավ, որ ստեղ ինգատ կշարենք, մեկ, երկու, իրեք, չորս, հինք, վեց հատ ավելի ճիշտ, այսի չարշված ինգատ, լավ, էլի կգամ, վսյո, ու ստեղ երկու բլոկով ավելացում ենք, կնեց, ոնց ասաց կչիչ Նենց եմ ուզում կչուսում չանի, դա մի հատ էլ ստոպտամ կգամ։ Հայժող ճան հետեկաղ համինց շատ չպարտեցիք, ստեղ ուայմ է նայք, ստեղ մենք երկու, ստեղ մեկ, երկու, մի ոպ եմ ասում, ոպ մեկ, երկու, իրեք, չորս, ու մեկ, երկու, իրեք, չորս, դա գինքո Եթե սենց տեսք չունենը, ու եմ ենց ինչ-որ մի բան սխալ է կարել։ Սենց մի հատ ստոպտամ կգամ։ Ու հիմա ուզում եմ մի քիչ խոսանք իմ դիտումների մասին։ Իրեք, մի ոպ է, իրեք, չորս, բոմբել ենք ուղակի, բախոսք էլ չունեմ էլ ասելու, դրա համար այս անգամ մի քիչ ձեզ հանգիստամ։ Սիելի դիտողներ, հիտոն պրասմտրել տուսակարով հազա վիդյո, իրձեր ժատ չարեմ, բայց ես դժվար է ծուրկա, որտեղ արդեն ժամը ուշը, ստոպտամ հետո էլի կգամ, ժող ճան, ու եմ նայք ստեղ ընչին խանում, մեկ, երկու, իրեք, չորս, դու ինքը տանուրավ լումա հինգը բլոկ, բայց Են մեկը բան ենք ավել վստյով, սենց ագում ենք, ոնքը ստանում ենք սենց տեսք, սենց էլ ենք, էլ եկը միանում, ժողը վրջան են ընստեղ ենք ու ատիկ դնում ենք ու արդային, այնցում ենք ապակին ենք, մի ոպ Ստեղ սաղ սիկլոններ ենք շորել, ստեղ վերև ունել ապեք, մեկ, երկուս, ուսյը, մնայդին սիմն տուն ենք ստանալում, մի հատ ստոպտամ հետո էլ կգամ, ժողով ջան ու այմն մեզ գորդերը արդնավլի առաջնում, կնացինք, իրեք, Համի ուպ, ավսյո, կնաց, ես էլ սենց, այս չէ են աստեղ, ու սենց մի հատ կայվ, ու բան աստեսվել, բայց ոնց որ սխալարեցինք հա, այստեղ ենք տնում, այստեղ ենք ջարդում, սենց, մի հատ մի ուպ է դատարտամ, հետո էլ կգամ, Ես ժողովրդեն եկե կարական ենք,
Ասիա էսենս, էսենս, էսենս։ Աստիճանի ընկելի վերածում։ Ասիրում նա հիմա հիմկա, ու միած ստոպտամ գնամ քանեմ ուգամ։ Վերջի զողան քանեց ինքելանք։ Աստեղ արժի վերտնել բլոքն է, միցվոր բլոքն ամենասիրն է։ Ինչ թվում է այստեղ։ Այսի, պավսի։ Անցանք առաջ։ Երկու հատիկ ենք դնում այս վերջին, ստեղ, նյոպես ստոպ եմ տալիս, հետո գալիս եմ, օքեյ, ուզեն, միացում եմ իրար, երի ստոպ եմ տալիս կգամ, սյո, նյոպե, մեկ, երկու, իրեկ, չորս, հինգ, վեց, ստեղ նույնպես վեց հատ, մեկ, երկու, իրեկ, հինգ, վեց, բայց չհաշված այս տակի բլոքները, ենի հետ ստոպում տալիս ու հետո գալիս եմ, այմա կպծտում ենք իրանք իրար, այսի, ու սիրունա չէ, գնա հատեք ենք իրտաս հարային համակարգով, ստոպում տալիս հետո էլ գալիս եմ, շողով ուրջան ու մեջը սենց լծնում ենք սախ, լծնում կգամ, տակ ժողովուրջան, իմա իշնում ենք միտիտ պար, մի ոպե, իմա ասեմ, սենց, ստեղ սենց էլ է բարձրանում ենք, մի ոպե, անեմ հետո էլ է կգամ, ժողովրջան, սենց շարում ենք, վսի որ մենց է սենց, ստեղ մի հատ բանը ավելի ճիշտ պակասում, մի ոպե, ու ինկա այս տեսք նարմինում, չգիտեմ հավանում եք թե չէ, եթե հավանում եք տրեք լայք, իս եթե ոչ մոնեմ, պատպիս կտրեք, միանց ստոպտամ էլ կգամ, ես հետ եկա ու հիմա նայիք ինչ եմ կանում, վերև ոնց որշ, ոյ մի ոպը պատիտին կանեմ էլ եմ կմյանում, ժողովորջանը մեկ է միատիկ էլ ասենց են կանում, ասենց կողքից ենք էլ էլ, ու այս մյուս կողքքեն էլ ենք արել, ու մենակ պատուանները տեղադրենք, մի ոպե, լավ թնեմ կգամ, ժողովորջան, ուրեմն սաղ թույնյա, բայց մի բանից, ստեղ չգիտեմ ինչ համբալ սարդը մտեմ, միացան ստատկացնեմ, հետո կգամ, ժողովորջան, ուրեմն ստեղից, ուրեմն սկսվում է, սենց, Սենց, մի հատ անջատըմ հետո էլ կմյանըմ, սենց, հագայլ եմ դեմը, հեզ աբարը ու մի իրլիատ, ամեն մեկից առաջ ենք բերում, այդին սխալնա եղել, ոչ ինչ, բայց դե կարողացը կարվոր սաղանել, պատուան չում դրեմ ուղացտեմ, մի ոպե, չում, էս սենց ու իմա անեմ կգամ,
Sensul ster pati idecat. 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 Sensul ster Ավելի արդները քանդում ենք Սենց Այ մամ մի հատ Ստոպտամ հետո էլ կմյանում Ժողովուրդ ջան Այստեղ Ժողովուրդ ջան ու մենք եկ բան վերցնենք Պատուհան Արա այստեղ այս հա Всё, эссенс. О. Эстер. О, бери ты ленту, мне рану. Я меня татар там, это или кому надо. О, я мой Джордан, эки кайс фейвер хаген. Сенс. Сидим. Всё. Ой, ещё вылёты. Hai, bazin să ținem ca ieși, o sens Că ești care Sion Este Este Dacă ți vei lumea Sens Am iat ele, am jatat cum ne-am Ժողովուրդ ջան, էլի գիշերը ընկավ, բայց մենք իհարկե մի բան կանենք, նոր կգնանք։ Մտեր, այսենց լավ դնենք։ Ու, ես ստոպլամ հետ էլ կգնանք։ Ավ, սյո, ու, մեր նայք, մենք աստեղ, մյուսն էլ աստեղ, ու, սենց, երկուվի ադերով, Ես կտոպում է տորը կտոպում է Շողովոր ջանը կնացի կնեցի եկա մեկ երկ ու եկ չորձ հինք վեց Ես իչնչում ենք մի ոպ է մեկ երկ ու եկ չորձ հինք վեց Ու ու մեր ստոպտը մետ ուլիկը միանամ Ժողջանում եմ ընսենց կողքեր ունեմ Միացրեք Այս էր շինչով մարան գնձ է Ես շագարան չով Ու վերևը պագում ենք Սինց ենք անում Մի ետ ենք գնձում Всё, хелм перевесить. Не отели, а где-то мелько мяном. Жордан, эс. Астиджан. Эссенс. Эссенс. Уф, всё. Անցնում ենք առաջ, մի ռոպեից կմյանամ Ա, ժողովուր ջան այդ նույնը անում ենք ստեղ, մի ռոպե Ա, ստեղ գնաց, առաջ ջարդում ենք էսի, նորման ենք դնում Անջատա մետ ույլը կմյանամ Ա, ժողովուր ջան ստեղ ու այմը դնում ենք այս պատուանների Հուսեն Ժողովուրդ ջան, ու մենք սենց Այստեղ մի քիչ ցիկլո եմ ավիրացրել Մի հատ ստեղ Մեկ Մի ուպե Մեկ Երկուս Մի ուպե ստեղ ու ստեղ հայև Մի ուպե մի հատ հաշվեմ Անեմ կգամ Ժողովուրդ ջան, ու մենք
Care cu adurang, dar nu mă polă ne muzum pe acum. Polă ne dinci pe smiști. Ca ne încai puniov. Îmi iube. Vai, mi iube. Ai sticlă eu. A ne mugam. Jovurt, pe tine te fie că mici vanele, ne-ți mi-a stat să fac. Nerov. Tu să vorbim că foarte întâlnă pe stricică. Vreau să iei cât dar ne-am etsa. Mi-o pe stag si un apet cât ne-l. Si mi-o pe stag mai că vreau să tcar. Stag, un muză. Stag, si o helic. Так, полу мы араги меч похам по мне. Жоржан, мы мета стех мы по бомба трэджу. Ой, так. А с чем саркили? А мне партна устипти. Стех так мы бан трафинг. Это если брен. У так мы на код хуменг. Это стех. Че да вчера? Dance election. Oh, da, vă nem cum. Jocul nu am. Aș arăta ne genjun. În cauți ce știu cu tu menk. Băi, tu arăs chapan. Da, vin fura ia, mister. Ei arăs vânti la fiu. Să mă duc la panel petc. E fac el las mă panel. O sens. Uf, mi se las doctor pe el. O vreau să le avem cam. Păi, eu vreau să nu am asta ce am el de răspia trăță. Deci nu fac pe chimea în ce test mic. Pe test mic a fost ăsta greacă, pe ce ai nici a avut pandalie. U, pe că a avut pipi. Păi rămâne cătăș. Trama mi-a atunci da echele drec. Hită-n plac mă drec să te duc la video. Păți. Are zi prăța. Să spune. Are să mă ne-am arăt. Ce? Am ne cazul să ne zic, mă văd să ne zic, că ce este cu răbantul meu. Că este cu răbantul meu. Și eu aici apă avut în mars. De martă. Ce vreau să nici cu răbantul meu. Azi e de tu cu pană vechi să-l cu. Харай водю, валюсь по чипу воду. А что там? А нет, мама сказала, что там. При нас ходит коп-коп-коп. Жоро, Джон, мама, стекло не видится, она шла на стерек. Ветер. Ветер, ветер. Пинг, ветер. А что там, короче? Nu știu. Hai, nu știu ce spune. A, ce la chestie, nu știu. Poate e ce e. Vec. Uf, poș. Vai, ce spune, vau, poate. Vreau să... Ce spune. Fritz. Oh, Astor, nein. Das. Wenn ihr hattet das, das.
Mi-ați stăpânt multe ori lucrurile. A, jocul de domnule, cine e dacă am bulieznic oameni? Oameni pe cuscăm. Bă, sunt... Mai lucru cam. Eu să vă uit nu mai ce am face pe cuscă din... E sunt oameni. Este să le ai spus să... Oameni pe cuscăm și cam cam. A, jocul de domnule, nu mai am văzut cum spune, da? Ui. Nu am întâlnit mai cu ce spun remontinante. Hai, vă dăm pe un caz cine Jocă. UM. Taxent. Ster. E să vă am ariscană, UM. Ster e cu atiul ca imdrel, urgenți. Ei, sunt proaspătări încă la chestii să-ți agă lumea în nor. Vizion, stai sunt.